Աշխատավարձի ուշ վճարում արձակուրդի չտրամադրում, աշխատանքից ազատում նախապես չծանոցելով վերջնահաշվարկի տրամադրման խախտումներ։ Աշխատանքի և աշխատավորների միջազգային օրվան ընթարաջ ոլորտի խնդիրներն ու իրականացվող ծրագրերն է ներկայացնում առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի ղեկավարի տեղակալը։ Տեսչական մարմնի ստուգումների արդյունքում այս տարի արդեն նշանակվել է ավելի քան 57 միլիոն դրամի տուգանք։ Մենք տեսնում ենք հանդուրժողական վերաբերում տնտեսվարողների կողմից, եթե նախկինում կար մեր տրված կարգադրագրերի նկատմամբ մի քիչ թույլ ըմբռնում, մի քիչ ոչ ճիշտ պատկերացում, այսօր տնտեսվարողները շատ ավելի լիբերալ են և ավելի հանդուրժող են մեր գրած կարգադրագրերին։ Այս տարի տեսչական մարմնի թիրախում հատկապես շինարարության ոլորտի աշխատողների աշխատանքային պայմաններն են։ Արձանագրվում են դեպքեր, երբ որ ոչ բոլոր աշխատողներն են կրում անհատական պաշտպանիչ միջոցներ, արտահագուստ, հատուկ կոշիկներ, աշխատողներն ապահովված չեն սանիտարակենցաղային սենքերով, ցնցուղարաններ։ Շինարարական նորմերի չպահպանման արդյունքում այս տարի գրանցվել է մահվան ելքով արդեն 3 դժբախտ պատահար, նախորդ տարի գրանցվել էր 87 պատահար 16 մահվան ելքով, խախտումների հետևանքով գրանցվող դժբախտ դեպքերի համար տուգանքը շատ քիչ է, ասում է Գրիգորյանը։ Մաքսիմում կազմում է 130 000 դրամի տուգանք նման խախտում իրականացնելու համար, որի պատճառով տեղի ունեցել դժբախտ դեպք, ես կարծում եմ, որ կհամաձայնվեն շատերը մեր հետ, որ 130 000 տուգանքը, դա այն բավարար տուժանքի չափը չէ, որ պիտի կրի տնտեսվարողը նորմերը չպահպանելու համար։ Տեսչական մարմինը շարունակում է տարբեր թերություններ արձանագրել սննդի և առողջապահության ոլորտներում, զգալի նվազել են հանքարդյունաբերության ոլորտում խախտումները։ Ոլորտը օրենսդրական կարգավորումների կարիք ունի, ասում է Վահագն Գրիգորյանը։ Տեսչական մարմինը նախաձեռնում է հնարավորություն ստեղծել շինարարական հրապարակում կամ որևիցե տնտեսվարողի մոտ դժբախտ դեպքի պարագայում հնարավորություն ձեռնել տեսչական մարմինին կասեցնելու գործունեությունը։ Նախաձեռնել են նաև աշխատանքի տեսչական մարմնի մասին օրենքի մշակման աշխատանքներ։ Բրյուրի Մկրտչյան, Լուրեր։